Զանգեզուր TV-ի եթերում լուրերի ամփոփիչ թողարկումն է, բարև ձեզ։ Հոկտեմբերի 9-ին Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի Գորիսի նստավայրում տեղի ունեցավ Արուշ Արուշանյանի գործով հերթական դատական նիստը նախագահությամբ գնել Գասպարյանի։ Դատավորը որոշում կայացրեց բոլոր գործերը քնել մեկ վարույթում, իսկ երկրորդ փուլում բոլոր կողմերի բացակայության պատճառով հետաձգեց նիստը։ Մանրամասները տեսանյութում։ Դատարանում Արուշ Արուշանյանն է, գորիսեցիները իրենց համայնքապետին ծափերով են դիմավորում։ Դատարանում նաև Լուսինե Ավետյանն է, Քարահունջի վարչական ղեկավարը, ով երկու իրարամերժ ցուցմունք է տվել երկրորդում ընդդեմ Արուշանյանի։ Դատարանում տետատետ հայացքների բախում եմ։ Այս փուլում Ավետյանը չխոսեց, բացի այդ եկել էր առանց պաշտպանների։ Դատական նիստի առաջին փուլում դատավոր գնել Գասպարյանը քննարկեց բոլոր գործերը մեկ վարույթում քննելու մասին հարցը։ Մեղադրականը պաշտպանող դատախազ Գևոր Խալաթյանը առարկեց։ Սույն գործով բացի Արուշ Արուշանյանից նաև այն Համասնյան, այդ առումով նպատակավորումը չի։ Կարծում եմ, որ միասները նպատակահարմար չի, այս պաշտպանությունները ճիշտ չհասցրեց։ Արուշանյանի պաշտպանական թիմը որևէ դրամաբանություն չտեսավ դատախազի առարկության մեջ։ Առարկման անհասկանալի պատճառներով անգամ ասած այս դրամաբանությունը չեմ հասկանում եւ այդ պատճառաբանությունը իմ համար անընդհատելի է։ Ինչ առաջանակում գործով անսող այլ մեդալիական դրամար նպատակահարմարքի միացնելը։ Արուշ Արուշյանը ուրիշ բան որ չունի, Երևան Գորիս խաղան ճանապարհի բանն է, մշտական ուղևոր է, տեղափոխվել, գնալ, գալ, չգիտեմ բանը, մի օր այսօր խաղանը միստը կլինի, մի օր Գորիսին, մի օր Գորիսին, չէ, բայց անկեղծը ասում, ես ակնկալում էի մեղադրողից պատճառաբանված, հիմնավորված պատասխան, առավել ևս իրանից առաջ դու դեմը նստած եղել մեղադրող, որը չի առաջի, ես չեմ հասկանում, գալիս են գործնյութերը կարդացած, իրավական առումով դատարանի կողմից կայացած որոշումը մեր ընդհանուր իմավորը եղել, որ դատախազի տեղը կպանենք, այսպես ասած, մեղադրող է տեղեկացնում, որ այն քրեական գործով մեղադրող մասնակցող մեղադրողը նույնպես չի առաջացել այս միջոցառումը։ Տեխնիկական մասը արդեն դատարանի որոշումի հատվածը Սյունիքի մարզի արդեն մեր պետության կողմից նվիրվել է Ադրբեջանի Հանրապետությանը։ Հետևաբար այդ տարածաշրջանով անցնելը և մեր ազատությանը կարող է վնաստա եւ Արուշ Արուշյանի ազատությանը կարող է վնաստա։ Այսինքն, այն դատարան իրականում դատախազի կողմից այսպես ասած չակերտավոր վկայողջ պատճառաբանությունը հենց հակասումը ձեր կողմից քրեական դատավարության նոմերի 28-րդ հոդվածով վկայողջված դրույթների։ Եթե մենք հիշում ենք, քիչ առաջ դատախազը դատարանը հրապարակեց օրենսդրի կողմից տրված հստակ ձևակերպումը 28-րդ հոդվածի վերաբերյալ, որտեղ որ նշված է, որ մի անձի կողմից մի քանի հանցագործությունների կատարման կապակցությամբ կամ մի քանի անձի կողմից տարբեր քրեական գործերով անցնելու դեպքում, այսինքն մի քանի կամ մեկ հանցագործություններ կատարելու պայմաններում օրենսդիրը հնարավոր է գտել այնուամենայնիվ քրեական գործերը հնարավոր համարել միացնել մեկ վարույթում։ Դատարանը որոշեց գործերը քննել մեկ վարույթում։ Որոշում քրեական գործով առիթ ընդունելու, գործերը մեկ վարույթում միացնելու եւ դատական քննության նշանակելու մասին Սյունիքի մարզի առաջնորդ ընդհանրության դատարանը որոշեց ընդունել վարույթ միացնել ՏՍԴ 0043-021 քրեական գործին եւ դատական քննությունը շարունակել ՏՍԴ 0043-021 քրեական գործի ներքո։ Որոշումից հետո մյուս կողմերի բացակայության պատճառով դատական նիստը հետաձգվեց, նոյեմբերի 5-ին է տեղի ունենալու։ Պաշտպանական կողմը միջնորդություն կներկայացնի, որպեսզի Արուշանյանին տեսակցելու սահմանափակումները վերանան կամ սահմանափակումները մասնակի լինեն, որպեսզի մերձավոր հարազատները կարողանան տեսակցել։ Բացի այդ, պաշտպանական կողմը խնդրանքով հանդես եկավ, որպեսզի Արուշանյանը տեղափոխվի Գորիս քրեակատարողական հիմնարկ։
Դատական նիստից հետո Հարուշանյանին աջակցող գորիսեցիները դեռ դատարանի առաջ էին զայրացած ԿՊԱ-ական պատգամավոր Արմեն Խաչատրյանի խոսքերից։ Զայրացած է նաև պաշտպան Մելքոնյանը, մեկ ամիսը տևական ժամանակ է համարում հավելում, որ տեղի ունեցողի հիմքում քաղաքական հետապնդում է։ Իշխանությունները փորձեցին ամեն ինչ անել, որը ժամանակահատվածում որևէ հնարավորություն չտան, Հարուշանյանը հայտնվի դրսում։ Ինչքան էլ փորձում են հերքել, ասում են քաղաքական հարթակ չկա, քաղաքական ստեղ հետապնդում չկա, ոնց եք պատկերացնում, երեք ազգային ժողովի պատգամավոր Արմեն Խաչատրյան անձը հելնում ակնհայտ կեղծիքների մասին է խոսում և անպատասխան։ Մարդը, որ իրավաբանա, չի պատկերացնում, թե ինչ բանա կալանավորում է և ազատազրկում է, հայտարարում է, որ Արուշ Արուշյանը ազատազրկված է։ Ես պարզ ասեմ, պարոն Խաչատրյան, այդ քո աչքը լույս չի տա, դու այդ չես տեսնելու, իսկ թե ով է ազատազրկվելու, հետո ժամանակը ցույց կտա։ Կալանավորվելը այլ բան է։ Ես ասեմ, որ իմանաք, որ լիքը կալանավորված անձիկ հետո արդարանում են, լիքը մեղադրանքներ հետո հոդս են ցնդում, ոնց որ եղավ Արուշայանի, իրանից դուս հոդվածները հնարիրում, ծանր մարմնական վնասվածքներ պատճառելու համար Արուշայանը իբր մեղադրվում է, ապօրինի ազատությունից զրկելու համար մեկը չկա, ասի, որ դու հակաօրինական սուտ քարոզ արշավով այս ընտրություններին ինչի ես հանդես գալիս, դու ազգային ժողովի պատգամավոր մավորես, եթե դու այդքանը չես հասկանում, բա մեր տված հարկերով քեզ խնդրենք, պարոն Խաչատրյան, բայց ես հասկանում եմ, որ դու հասկանալով ես այդ անում, պարոն Խաչատրյան, այդ որ խոսում ես Հարուշյանը չի կռվել, ես Հարուշյանի մի կռված ընկերներից եմ, այստեղ Ջիբրայելու մեղած տղեկ եք, ձեն հանեք, դու Խաչատրյան Արմեն տեսել եք, բա ես երևանցի տղա եկել էի Գորիսը պաշտպանելու, քեզ քիմի օր չտեսա, ուր էիր դու, հիմա խոսում ես կռվելու ծուբանից, բայց այսօր մարսպետը խիչի խոսում, պարոն Մելիքսել խիչ ես խոսում, ինձ էլ չես տեսել, հետս խրամատում չես խմել, Արուշայանը չի կռվե, պարոն Խաչատրյան դու ես կռվե, մի տուպ ծխախոտ ես զինվորին տված կաս, որ ուզում ես Գորիսցուն քո կամքը թելադրես, Գորիսցին գիտի ինքը ով է հստակ, ու Գորիսցին իր խոսքը ասելու է, Գորիսցին մի անգամ ասելի նորից եմ ասում, նմանա մեր Արաքս գետին, ինքը կամուրջներ չի հանդուրժում, ինքը խամաճիկներ չի հանդուրժելու, Գորիսը իր խոսքն ասելու է, նոյեմբերի 5-ին բոլորը դիմավորելու եք նորընտիր քաղաքապետ Արուշ Արուշյանին։ Իհարկե չունի, ասում են քաղաքական, դե որ քաղաքական հետապնդում չկա, Արուշյանը թողներ ազատության մեջ, նույն Խաչատրյան Արմենի հետ նույն հարթակը տրամադրվեր։ Ես վստահաբար ձեզ ասում եմ, Խաչատրյան Արմենը Արուշյանի մի հայացքին մի րոպե չէր կարա գլուխը առանց կախելու նայեր, եթե դիմանար ուրեմն մալադեց, Արուշյանը եթե քաղաքական բան չէր, աղը գցաներ վրան կմատուցեր որպես մատաղ, խիսուտ ասելով է, խի մարդկանց ասում է, Սյունիքի համայնքապետները բոլորը ազատազրկված են, սա ով ես դու և ինչի համար ես ես սուտ ապակը տեղեկությունները տարածում, ամոն չես անում, դու քո երեխեքի չես համաճում, գայեշտիկ ես, գնա գայեշտիկություն արա։ Ես ես հերիքա, այս ժողովուրդը իր անձնությունն արել է և անելու է, 9400 անձ 22000 ընտրողներից եկել ստորագրել են և ես դատարան եմ ներկայացրել ստորագրությունները, որոնք մի շաբաթվա ընթացքում պահանջել են Արուշյանի խաբար միջոցի փոփոխության հարցը, 22000-ից 9400-ը այս ընտրությունները արդեն գորիսի ավարտվել է, այս ժողովուրդը ընտրել է իր համայնքապետին։ Պարոն Խաչատրյան, ես քեզ ասում եմ, այդ միացել է պատկերացու, աստված մի արասցի, ես քուվատը չեմ, քոնն էլ չեմ ուզում, բայց քու համար 9.5 մարդ չեն կանգնի, 9400-ով եկել են, մի անձի նման ստորագրել են, ամոթա չէ, հետո մի հատ հերքում ես ամեն անգամ քեզ, վերջի վերջո մինչև ես պատերազմը նույն իշխանությունների կողմից, Գորիսը ճանաչվել է Հայաստանի լավագույն համայնք, Արուշայանը Հայաստանի լավագույն համայնքապետ, բա հերքում ես քո վարչապետի կողմից տված այդ պատվոգրերն ու շնորհակալագրերը, ինչ է կաշարք էինք տվել, արել էինք այդ ամեն ինչը, բա ես աշխատանքը չեք տեսնում, ես ո՞վ արել ու ոնց է արել։ Ձեր քաղաքապետ մեկ տեսալ չեք,
Հələ Խաչատրյան Արմենից մի բան պատմեք, տեսել եք, թե գուս խնձորես կում ասում, տեսել եք այդ մարդուն։ Եկեք, ու եկեք։ Բանը ու թաբար ասում եք։ Հրամատին տեղներ չի գորիսեց եք։ Թողեց էլ եմ ասում, Մարսպետր Մելիքս է, թես կամանձիր ենք ասե, չի եղե Արուշայանը, չի կրվե։ Միասն եք եղել, ինքն էլ ամեր է, տեղ է Սաղասլ։ Կամանձներով ապրել չենք մնել, այլ մի այլ կանվ է տված կասես իմ որի որ խոսում է։ Արուշայանան Ես իմանամ գորիս ու դու մի ծառ ես տանգել, ուրեմն ես քեզ համար մի հատ մատաղ եմ անելու։ Կրվի դաշտում մենք բոլորս ես ինչքան մարդ կա, մենք լավ ենք ճանաչում Արուշ Արշանյանը, Մելիքսետ Պողոսյան, մենք միասին մարտական ուղի ենք անցել, ուղղակի լսի ինձ, ճիշտը, պատմի քո ընկերներին, այդ քպականներին, սենց չի լինում, սենց գորիս չենք պահում, սենց հյունիք չենք պահել։ Հասկացար։ Տերեխուս հետ օկտեմբերի 1-ից մինչև իմի մեր ընտանիքի կողն է էլ է տղել։ Մենակ իմ չես, ինչքան Արցախցի ա դիմավոր ես դե։ Որի համար չի արել, թող ապերախ չելնեն, չի կարելի։ Ժողովուրդ ջան, լավ, էսենց այն ռուսի ասած նիզաշկով բռնել են Արուշին։ Բռնել են 4 հատ քաղաքապետի։ Է բռնում եք, սաղից բռնում եք, էլ ո՞վ ա մնալու։ Դե բռնեք սաղից։ Մարդասպանին բռնում չեն, ամբեղին տեղանին բռնում։ Արուշու միասին ենք եղել, որ գնացել ենք իջել ենք Ջաբրայել։ Արուշն ա մեզ ամեն ինչ մեզ համար բերել։ Ապրես, տես։ Արուշն ա մեզ ընդեղ մի կտոր հաց ա եղել, մի հատ ծխախոտ ա եղել, ինչ եղել ա, ջուր ա եղել, ամեն ինչ արել ա հետ աղամ։ Մի հատ ուրիշ խաղ ա գնում, որ է 4 հատ համայքա պետը։ Չպետի թողեին, որ որոտանում, ես իմ դեղ պոստեր դնեին թուրքերը, մեր թշնամիները, մեր դարավոր թշնամիները, մեր երեխեքին մորթողները, մեր երեխեքին վարողները, մեր երեխեքին կոտորողները, մեր սերունդը վերացունողները, խանգարում էին, 4 հատ էդ հերոս տղերքը, 4-ին էլ բռնել եք, ինչի ես բռնել, ինչ ես ուզում անես։ Լավ, մենք մեր հայրենիքը չենք թողելու գնանք, մենք ստեղ կմեռնենք, մենք չենք գնա։ Լավ իմացեք, ինչ եք անում, բաց թողեք այդ տղերքին։ Բաց թողեք, թող կազմակերպեն, թուրքի մեջքը ջարդենք, ինչ եք ուզում։ Ամեն անգամ գալիս եք հույսով, որ ազատ կարձակեն մեր քաղաքապետին։ Մեր քաղաքապետը անշահախնդիր աշխատել է, նվիրված է մեր քաղաքին, մեր ժողովրդին, մենք ուրիշ քաղաքապետ չունենք, ինքը մեր քաղաքապետն է, որ առաջ պիտի ազատվի, որ կյա մեր քաղաքը շնացնի։ Եթե խոսք է ընդանում ինչ-որ մեկին ընտրակաշարք բաժանելու համար, իսկ նախկան ընտրությունները, երբ որ բարեգործություն էր անում իր սեփական ունեցվածքից, կարողությունից, ինչի հարցեր կառավարության կողմից բարձացում, որ Արուշ Արուշանյանը մարդկանց ընտանիքներին, կարիքավորներին գումար է բաժանում, ոչ թե բաժանել է ընտրության համար, ընտրությունը կեղծելու համար, այլ բարեգործ մարդկային բարձր արժանապատվություն ունեցող ազդավորություն հանդիսանալով կարողացել է շատերին աջակից լինել։ Անզապ Արուշանյանը իլել է Ջաբրայելում։ Նոր այս որդողմունքի մասի շատ տղերք են լսալ, համապատասխան այդ երևի տենց վիդյո էլ են արալ, անպայման կպերին կներկայացնեն Արուշանյանի ներկայությունը Ջաբրայելում, Կուբատլուում, այդ տեսագրությունները կպերին տան տղաները, հա, ու պենը ֆոտոնկարներ կա անմիջապես խրամատներում, Ջաբրայելում,
մարդով էքսպերտներին կամ երոնեն քինեն տեսնան այդ խրամատները պատկան մա խնձորիսկին շուրնուխուն թե Սևլոջին թե Ջաբրայելի տարածքին։ Ես պնդում եմ ու հերկում եմ նման հայտարարությունը, որ Արուշ Արուշանյանը չի իրալ Ջաբրայելում, ես նորից կրկնում եմ, կգյա փաստերը դուք հետ կունենաք, հանրությանը կներկայացնեն, պետք չի մարդու ըրածը, մեկ էլ եմ ասում, բերեն կոպեկ սարքեն։ Ջաբրայելում անձապ այն անգամ ես էլի սենց որթողված մի մոմենտ կար, չի իմանում, հիշում չեմ կոնկրետ ինչի հետ էր կապված, դե սկալանավորված վիճակում էր, հա պենը անձապ ինքը իր մեքենայով, իր անձնական բյուջեից, իր ընտանիքի կողմից, իր բարեկամների կողմից, ծերկբերած ժիլետները, կասկեքը, անձապ իրան կողքը եկավ ու մեզ այդ լրիվ ինքը պիժանեց, մզնհիտ միասին, ես մկել եմ ասում, խոսքեր քավ ինչ եմ ասիլու, բայց կգյա տեսագրությունները, կգյա ֆոտոնկարները, այդ տրապատասխանը թոտան, տեսնակ տա իրականում այդ ներեղություն բառը տա, եթե մարդու հետ տեսակ տա կխնդրվի, թե չի խնդրվի։ Աշխարհապետը և մյուս գորիսեցիները ակնկալում են, որ ԿՊԱ-ական Արմեն Խաչատրյանը ներողություն կխնդրի ասասների համար, իսկ որպես վերջաբան նեղսրտում, թե ինչպես Փաշինյանական դուխով խաղաղասիրությունը մեզ հաստրեց այսօրվան։ Արդեն 2 ամիս է, ինչ Քաջարանի համայնքապետարանի ենթակա կառույցների աշխատակիցները աշխատավարձ չեն ստանում։ Մամվել Փարամազյանը և նրա տեղակալը կալանավորված են, չկա պաշտոնակատար։ Ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտը որոշել է ժամանակավորապես դադարեցնել Մամվել Փարամազյանի լիազորությունները և միջնորդություն է ներկայացրել դատարան։ Մանրամասները ռեպորտաժում։ Համայնքապետարանի և համայնքի խնդիրները ամբողջ փակուղում մեջ են մտել։ Քաջարանի համայնքապետարանի ընթացիկ աշխատանքները փակուղու մեջ մտան, երբ կալանավորվեց ղեկավար Մամվել Փարամազյանը, ապա տեղակալը։ Աշխատակիցները իրենց կաշվի վրա են զգում, արդեն 2 ամիս է աշխատավարձ չեն ստանում։ Համայնքապետարանի աշխատակազմի քարտուղարի խոսքով սոցիալ-իրավական այս ճգնաժամը լուծելու համար դիմել է հնարավոր բոլոր պատկան մարմիններին։ Մարզպետին դիմել ենք, բարոյ մարզպետն էլ հերթական դիմել է փոխվարչապետին և նախարարություններին։ Դեռ պատասխան չենք ստացել։ Մարզպետարանից Մագաղաթ Ավետիսյանին առաջարկեցին, որ վճարումները ինքը կատարի, աշխատակազմի քարտուղարն էլ իրավական հիմքեր պահանջեց։ Ես նշեցի, որ օրենքի կարգավորում տվյալ պարագայում չկա աշխատակազմի քարտուղարի մասով, ֆինանսական գործառույթների առհասարակ ինչ չի վերապահված, որտեղ համայնքի բյուջեն տնօրինում է համայնքի ղեկավարը և օրենքով սահմանված կարգով վերահսկում է բյուջետային գործընթացների կառավարումը։ Այդ իսկ պատճառով ես հրաժարվեցի։ Ոչ միայն համայնքապետարանի աշխատակիցները չեն վարձատրվում, այլև իր ենթակայության տակ գտնվող կառույցների աշխատակիցները, թվով 185 հոգի։ Ամսվա սկիզբա դու ամեն օր սպասում ես աշխատավարձին, ինք չկա։ Չկա աշխատավարձ, ամբողջ առօրյա թեղ առնվում իրար, ասում է 22 ամյա Դիանան, որ Քաջարանի արվեստի դպրոցի գործավարն է, արդեն 2 ամիս է իր մյուս կոլեգաների պես աշխատավարձ չի ստացել, սա մարդու իրավունքների կոպիտ խախտում է, ասում է։ Դու ամեն օր ծախսում ես քո օրվա ժամանակից 8 ժամ ժամանակ ու դրա դիմաց ստանում ես ոչինչ։ 2 ամիս աշխատավարձ ստանում մարդու իրավունքի ոտնահարումը, ուրիշ կերպ ես չեմ կարող նկարագրել, որովհետև 21-րդ դար ժողովրդավարական հայացքներ ունեցող հանրապետությունում սա ուղղակի անընդունելի երևույթ է։ Գումարը արդեն հաշվարկված է, որ պետք է բանկերին վճարեն, հացի հարց լուծեն, կենցաղային հարցեր լուծեն, չէ, չկա։ Եվ շատ դժվար է, եւ ինչքան կտևի այս անորոշությունն է արդեն վատ։ Նաիրա Բաբայանն է արվեստի դպրոցի ժողովրդիկների բաժնի ղեկավարը, ասում է, աշխատավարձերը իհարկե առաջնային են, բայց նաեւ քաղաքն է անտեր մնացել առանց ղեկավարի։ Քաղաքը մնացել է, այսպես ասած, անտեր, անգլուխ։ Այս գեղեցիկ սրահը, որ տեսնում եք, քաղաքապետի շնորհտությամբ, սենց օգնությամբ է վերանորոգվել, լավ կլիներ վերադառնային, վերջապես մարդիկ վերադառնային իրանց տուն, ընտանիք։ Քաջարանի արվեստի դպրոցի կոմունալ վճարումները առայժմ չեն կատարել, պարտատերերը առայժմ ըմբռնում են իրավիճակը, դեռևս անջատումներ չեն անում, բայց առջևում ձմեռ է, դպրոցի սաների համար պիտի նորմալ ջերմային պայմաններ ապահովեն, ինչ պիտի անեն, դեռ չգիտեն։ Տեսեք, վերցնում էին, սոսինքը պատրաստ է, դեղերը ունենք։
Համայնքապետարանի ենթակայության տակ գտնվող մանկապարտեզում ևս աշխատավարձ չեն ստացել, արդեն 3 ամիս է։ Ճիշտ է, սաները սննդի պակաս չունեն, լույս, գազ կակառույցում, բայց սնունդ մատակարարողներին հսկայական գումարներ են պարտք մնացել։ Իսկ ինչ վերաբերում է երեխաներից զգացվող վարձավճարներին, ապա դրանք որևէ հարց չեն լուծում, փոքրիկների ընդամենը մի օրվա ծախսն են ծածկում։ Հələ այսպես բան տեսած չեմ։ 3-րդ ամիսնամ ես գումար չեմ ստանում։ 38 աշխատանքային տարվա ընթացքում նման բան ոչ լսել, ոչ տեսել երտիկի նվարդը, որ ինչպես ինքն է ասում, պատրիատ փող ստանում էին, հիմա 0 կոպեկ։ Ես միայնակին եմ, կոմբինատի աշխատող չունեմ եւ վարկել ունեմ, փակելու չեմ կարող փակեմ։ Սա օրը բանկերից զանգում են, բիզնես բանկից։ Ես այդ գումարին եմ նայում, ես իմ գումար ուզում եմ։ Կարող է իրեն չբողոքեմ, բայց ես բողոքում եմ, ես փող եմ ուզում հիմա։ Տիկին նվարդը երանի է տալիս, որ շուտ վերադառնա համանքի ղեկավարը։ Կոզին, որ ինքը լինի, ինքը շատ լավ քաղաքապետ է եղել, մանկապարտեզի համար, թե փողոցները ասֆալտապատ են անում լալ, ամեն ձևի լավ է լալ ինքը։ Պարզաբանում ստացանք տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարությունից մամուլի քարտուղարը տեղեկացրեց, որ մեր բարձրացրած հարցը գտնվում է օրենքի կարգավորման շրջանակում և չի գտնվում իրենց կառույցի տիրույթում։ Ձեր կողմից բարձրացված հարցը չի գտնվում մեր գերատեսչության լիազորությունների շրջանակներում, այլ թերևս իրավապահ մարմինների տիրույթում է հարցը։ Կառույցն իրականացնող մարմինը պետք է դիմի, որպեսզի համայնքի ղեկավարի լիազորությունները դադարեցվեն, որպեսզի հնարավոր լինի նշանակել պաշտոնակատար։ Կառույցը իրականացնող մարմինը Նիկոլ Փաշինյանն է։ Մամել Փարամազյանի պաշտպան Երվանդ Վարոսյանը նկատի ունի, որ անմիջական հրահանգ տալիս է Նիկոլ Փաշինյանը, չնայած որ վարույթ իրականացնող մարմինը ԱԱՑ քնչական դեպարտամենտն է, որ 3 որոշում է կայացրել ժամանակավորապես դադարեցնել համայնքի ղեկավարի լիազորությունները։ Այդ հարցը հաստատելու նպատակով միջնորդությունը ներկայացրել դատարան եւ տեղի ունենալու քննարկում։ Վարոսյանի համար խիստ կասկածելի է, թե ինչու է վարույթն իրականացնող մարմինը ամիսներ անց նման որոշում կայացրել։ Այս միջտորդությունը հերթական ապօրինի քայլերից մեկն է, ասում է նա։ Որովհետև չի կարող նման օրինական անհրաժեշտություն լինել եւ վարույթ իրականացնող մարմինը կամ դատախազությունը այդ մասին հիշեն միայն ամիսներ անց։ Դա նշանակում է, որ քաղաքական իշխանությունը որոշակի որոշումներ ունի կայացրած Քաջարան համայնքի հետ կապված։ Վարոսյանի խոսքով Մամել Փարամազյանի նկատմամբ իրականացվում է քաղաքական հետապնդում։ Ներկայ իշխանություններին բացարձակապես չի հետաքրքրում Քաջարան համայնքի միջին վիճակագրական բնակչի սոցիալական վիճակը։ Ներկայ իշխանություններին բացարձակապես չի հետաքրքրում Քաջարան համայնքի բնակիչների ոչ սոցիալական վիճակը, ոչ այն հանգամանքը, որ փաստացի Քաջարանի համայնքապետարանը այս պահին ղեկավար կամ ղեկավարի պաշտոնակատար չունի։ Եվ սա տեղավորվում է իշխանությունների այն տրամաբանության մեջ, որ իրենք փորձում են ամեն գնով Քաջարանի համայնքապետարանը յուրացնել։ Փաստաբանը խոսքը եզրափակելով նշում է, որ Փարամազյանը բավականին արդյունավետ է աշխատել, իսկ արդյունավետ աշխատողները իշխանության թշնամին են։ Հոկտեմբերի 7-ին հայտնի դարձավ, որ դատարանը որոշել է մերժել ԱԱՑ-ին և վերացնել Մամվել Փարամազյանի լիազորությունները կասեցնելու որոշումը։ Կառավարությունը նախատեսում է չպատվաստված քաղաքացիների համար կորոնավիրուսի դեմ բուժումը դարձնել վճարովի, այդպիսով անցնելով պատվաստման գործընթացի կոշտ քաղաքականության։ Ստացիոնար բուժումը ենթադրվում է, որ կարժենա մոտավորապես 800 000 դրամ։ Ըստ հանրային առողջության մասնագետ Դավիթ Մելիքնուբարյանի, դա կարող է հակադարձ ազդեցություն ունենալ։ Հայաստանում չպատվաստված քաղաքացիների բուժումը կորոնավիրուսային հիվանդության դեմ առաջիկայում կարող է դառնալ վճարովի։ Խոսքը միջինում 800 000 դրամի մասին է, իսկ առավել ծանր դեպքերում գումարը կարող է հատել 1 միլիոնի շեմը։ Պատվաստումը այս ձևով պարտադրելու նման նախագիծը քաղաքացիների մեծ մասի սրտով չէ։ Ամեն մարդը որ այդքան հնարավորություն ունի, մարդ կա դժվարական թիստի համար այդքան գումար չունի։ Ով որ չի ուզում, չի ստիպում։ Հանրային առողջության մասնագետի խոսքով նման կոշտ որոշումներ ընդունելիս հարկավոր է չափազանց զգուշավոր լինել։ Առանց այն էլ Հայաստանի Հանրապետությունում տարբեր հիվանդություններ ունեցող մարդկանց 12%-ից ավելին և աղքատ բնակչության 50%-ը փող չունենալու պատճառով չեն դիմում բժշկի։ Մարդը լինելով վարակիչ, որ կարող է վարակը տարածել, գումար չի ունենալու դիմի բժշկի։
Եվ բայց ինքը ունենալու է բուժվելու կարիք, այսինքն ինքը սկսեց զբաղվել ինքնաբուժությամբ, հա? Եվ այն ամենայնիվ ինչ որ մի փուլում կհասնի արդեն հիվանդանոց, բայց այն վիճակում, որ իրան օգնել էլ հնարավոր չի լինի, այսինքն մենք կխորացնենք մեր կորուստները, սա առաջին։ Երկրորդը, վարակիչ հիվանդությամբ հիվանդ մարդուն անվճար բուժելը նաև ունի մի նպատակ՝ վարակի տարածման կանխելը։ Հնարավոր որոշումը, ինչպես համավարակի դեմ պայքարի հարցում ընդունված մի շարք որոշումներ, իրավական տեսանկյունից նույնպես բացեր ունի։ Ըստ Հայաստանի Հանրապետության բնակչության բժշկական օգնության և սպասարկման մասին օրենքի 19-րդ հոդվածի, շրջապատի համար վտանգավոր հիվանդությունները պետք է բուժվեն անվճար, իսկ կորոնավիրուսը այդ հիվանդությունների ցանկում է։ Կառավարությունը կարա կոവിഡ്ը ցանկի ցանի, բայց այդ ժամանակ տրամաբանական հարց առաջանա և մարդիկ սկսեն հարցնել։ Այդ եթե սա շրջապատի համար վտանգ ներկայացնող չի, ապա ինչու էս պետք է պատվաստվեմ։ Եթե ներկայացնող է, ինչու էք ցանկի ցանել և չեք ուզում բուժել անվճար։ Դավիթ Մելիք Նուբարյանը նշում է, առանց այս հիվանդության դեմ պայքարի նախաձեռնությունների արդյունավետության նախկին փորձը հաշվի առնելու, նորերն են ընդունում։ Աղմուկով ու ոգևորությամբ ինչ-որ օրենքներ են հանվում, որոնք այդպես էլ չեն կիրառվում։ Սա է նաև պատճառը, որ մեր հասարակության շրջանում այդպես էլ հավատ և վստահություն չեն ձևավորվում պատվաստման նկատմամբ։ Եվ եթե մեր մոտ արդեն երկրորդ տարին է չի ստացվում COVID-ի կանխարգելում, չկա դրա հանրային պահանջարկը, մարդիկ չեն խոսում դրա մասին, հանրային գործիչները չեն խոսում, մտավորականները չեն խոսում, օպոզիցիան չի խոսում, կառավարությունից մենակ իմ լսելով արտոպետն ու առողջապահության նախարարն է խոսում, մասնագետները չեն խոսում, ուրեմն խնդիր կա, պետք է հասկանալ ինչի այդ պահանջարկը կանխարգելման չի ձևավորվել և ոչ թե ինձ ծանր որոշումների ճանապարհով գնալ կասկածելի արդյունավետությամբ, այլ միաց հետ հայացք անել, ուսումնասիրել, հասկանալ ինչի չենք կարող կանխարգել։ Առողջապահության նախարարը ասում էր, որ դիմակը իմաստ չունի, որովհետև ծակոտկեն ավելի մեծ է, քան վիրուսը։ Հետո մարդիկ լսում են պատասխանատու անձի խոսքը, հետո մարդիկ տեսնում, որ իրենց ստիպում են դիմակ կրել։ Պարզ է, չէ՞, մատները բան առաջանում, այսինքն չեն պատկերացնում, ի՞նչ անում։ Հետո վարչապետը ասեց, որ կորոնավիրուսը ում շուն է։ Դրանից հետո տեսանք, որ չէ, լավ էլ շուն է, այսպես ասած, լավ էլ վտանգավոր կենդանի է։ Այս տիպի անհամապատասխանությունները հասարակության մոտ վստահությունը պակասեցնում են։ Բացի մահերի ավելացումից և հիվանդության տարածումից, եթե այս որոշումը օրենքի ուժ ստանա, ապա բուժհաստատությունները լրացուցիչ խնդիրների առաջ կկանգնեն։ Ստիպված հոսպիտալացնելով ծանր վիճակում գտնվող անվճարունակ հիվանդներին, բուժման ծախսերը ստանալու համար տարբեր քաշքշուկների մեջ կընկնեն։ Շինարարական եռուզեռը Կապանի տարբեր հատվածներում, փոսերի նորոգումից, բակային բարեկարգումից մինչև մարտարվեստի դպրոցի հիմնում, այս աշխատանքները բոլորը համայնքի միջոցների հաշվին է։ Մոտ 120 միլիոն դրամ արժողությամբ աշխատանքներ են իրականացվել և իրականացվում համայնքում։ Մանրամասները ռեպորտաժում։ Անհնար է շրջել մարզկենտրոն Կապանում և քաղաքի տարբեր անկյուններում աշխատող տեխնիկայի ձայնը չլսել։ Համայնքային բյուջեի հատկացրած մոտ 120 միլիոն դրամ արժողությամբ տարբեր ծրագրեր են իրականացվել և իրականացվում։ Կապանցիները ոգևորությամբ են հետևում աշխատանքներին, ասում են, քաղաքը օրորի ծաղկում է։ Սկան տարիների ընթացքում մենք այսպիսի շինարական աշխատանքներ, կազմակերպություններ չենք տեսել մեր Կապան քաղաքում։ Շատ ընդիրա, ամեն փողոցներով անցնելիս փողոցները քարոքան, ամխիթար վիճակում։ Մեր պարոն քաղաքապետը շատ ընդդիր աշխատում է, լավ էլ գործեր անում, լավ էլ ժողովուրդը գոհ են, ոչ մի դժգոհություն խնդիր ունենալ չի կարող։ Մարաչի քաղաքապետն է, որ զբաղվում է այսպիսի շինարարության Ղափան քաղաքը։ Քաղաքապետի աշխատանքը ես ասել եմ, գերազանց, գնահատում է իր աշխատանքը և ժողովրդի նկատմամբ և կազմակերպած շինարարությունը և ճիշտ իր կազմակերպվածությունը, ոչ մի թերություն չունեցող, եթե որոշ թերությունն է, ֆինանսի նկատմամբ եղել են մնացած մարդիկ, որոնք նույն ֆինանսավորումը կատարվել է մի բան ավել, բայց այս աշխատանքները երբեք չի կատարվել։ Կապանցիների խոսքով տարբեր տարիների որոշակի գործեր կատարվել են, բայց այսպիսի թափ քաղաքը վաղուց չէր տեսել։ Մի տաքսի եմ նստել, ասում դեպոգը տալիս են անումա, ասում լսի, ես էլ եմ քաղաքապետարանում աշխատել, 5 տարի է, 5 քաղաքապետ ենք փոխել, բոլորն էլ փող էին տալիս, գոնե 12 հատա ինքը վերանորոգել կանգար,
թող երկուսն էլ մեկ ուրիշը վերանորոգեր, բա ինչու չի վերանորոգել։ Չէ, մեր քաղաքապետը պետք է անպայման երկար տարիների կյանք, որ շատ ղեկավարի։ Նստած է այգում, այգումի համ թթվածի նկշուրջում, համ նստած է տեղերը առաջացել, համ ժողովրդի հոգնածությունից էլի կարծին հանգստանում են էլի։ Եթե չլներ պատերազմը, դաժե այս անցած տարվա պատերազմը, ավելի շատ-շատ գործեր կլներ, կկատարվեր, խանգարեց, ինքը շատ ներդրումներ ալ պատերազմի ժամանակ բոլոր ամեն հարցերով, ինձ ամեն ինչը լավ է, լավ է, եթե այսպես շարունակվի քաղաքը, կգեղեցկանա, կծաղկի, կլավանա, ամեն ինչն էլ լավ կլինի։ Իսկ բարեկարգման, հիմնանորոգման, կառուցման հասցեները տարբեր են։ Կապանի Շահումյան, Արամ Մանուկյան, Սպանդարյան, Հունարամետիսյան փողոցները կապող Կապանի կենտրոնական կամուրջի շինարական աշխատանքներն են, որի պայմանագրային արժեքը մոտ 24 միլիոն 800 հազար դրամ է։ Հաջորդ խոշոր ծրագիրը դա Կապան Արամ Մանուկյան փողոցում մարտարվեստի դպրոցի կառուցումն է, որի շինարական աշխատանքների պայմանագրային արժեքը մոտ 31 միլիոն 700 հազար դրամ է։ Շին հրապարակի է վերածվել նաև վահանավանքի հարակից տարածքը։ 21 միլիոն դրամ աջողությամբ ծրագրով վանքի հարևանությամբ կառուցվող տաղավարները հաճելի հանգստի և ազատ ժամանցի կազմակերպման նոր հնարավորություն կտան մեր համակարգացիներին։ Իրականացվել է Գարեգին Նժդե 12, Մինաս Պապյան 20 շենքերի բակերի բարեկարգման աշխատանքներ։ Բարեկարգվում է Մինաս Պապյան 18 շենքի բակային տարածքը, որտեղ իրականացվում է սալիկապատման, նստարանների տեղադրման, քաղաքահրապարակի կառուցման և ծառատնկման աշխատանքներ։ Կենտրոնական և մյուս փողոցների փոսալցման աշխատանքներ, Մայթեզրերի սալիկապատում, տանիքի նորոգում, նոր կանգառի տեղադրում։ Համայնքապետարանի ուշադրության կենտրոնում առաջնային լուծում պահանջող խնդիրներն են։ Շինարական աշխատանքները բնականոն հունով իրականացվում են, որևէ խոչընդոտ չկա։ Աշխատանքները համայնքապետարանի ուշադրության կենտրոնում են, պարբերաբար մեր մասնագետները շրջայցեր են կատարում ստուգում շինարարության ընթացքը։ Համայնքապետարանի հավաստմամբ առաջիկայում մի շարք այլ փողոցներ նույնպես կդառնան շինարարության նոր հասցեատեր։ Տարածաշրջանում լարվածությունը շարունակում է պահպանվել, ավելի նոր զարգացումներ են տեղի ունենում։ Մինչ Իրանը տարբեր սահմանափակումներ է կիրառում Ադրբեջանի նկատմամբ, Հայաստանի Հանրապետության օդային տարածքով ադրբեջանական օդանավ է անցնում։ Ըստ վերլուծաբանների, սա հակասում է մեր բարեկամ երկրի արտաքին քաղաքականությանը։ 7 տարի անց Հայաստանի օթային տարածքով Բաքվից Նախիջևան թռիչքի իրականացումը, ըստ մեկնաբանների, զուտ քաղաքական հարց է և Ալիևի պատասխանն է Թեհրանի վերջին գործողություններին։ Այս ցույց է տալիս, որ չնայած այն հանգամանքի, որ ինքը այտենց հա նշել է, որ շատ կարևոր է տարածաշրջանում խաղաղության ձեռքբերումը, այս փուլով կոնկրետ տեսքով հարվածում է Իրանի այս պահին Իրանի արտաքին շահերի։ 44-օրյա պատերազմի ժամանակ քաղաքացիական ինքնաթիռով ահաբեկիչներ տեղափոխելը կարծեք թե դաս չի եղել մեր իշխանությունների համար, որոնք շտապում են խոստովանել։ Չգիտեն թե մեր օթային տարածքով Նախիջևան մեկնած օթանավով ինչ կամ ում են տեղափոխել։ Ոչ մի երաշխիք չկա, որ քաղաքացիական ինքնաթիռով ահաբեկիչներ, զինտեխնիկա կամ որևէ այլ տեսակի ռազմական նշանակություն ունեցող միջոցներ չեն տեղափոխվի դեպի Նախիջևան։ Իսկ Բաքվին փաթեթավորված մեսիջներ ուղարկելը պատահական չէ։ Գուցե հարևան բարեկամ երկիրը մեջքի հետևում վտանգներ է զգում։ Իրանը հստակ տեղեկություն ունի, որ այս կապիտուլյացիա ստորագրած ղեկավարությունը էլի ժողովրդի մեջքի հետևում ու նորից էլի քաղաքական ստատերով գնում է միջանցքի տրամադրման գործընթացով։ Դրա համար Իրանը փորձում է այս, այսպես ասած, բոլորի խաղակարտերը խառնել և կամ իր այդտեղից ինչ-որ բաժին ստանալ իր պետության շահը ապահովելու համար, կամ իր տրամաբանության շրջանակներում մազենք հարցակում սկսի կամ փորձի Սյունիքի ինքը վերցնի ինչ-որ չափով, որ թույլ չտա այդ օկուպացիան։ Ըստ վերլուծաբանի, մեր բախտը կբերի, եթե միջանցք չտրամադրելու հարցում ռուս-իրանական համաձայնություն տեղի ունենա։ Իրանը ուղղակի բոլորի խաղակարտերը միանգամից խառած։ Եթե պիտի գործընթացը օրինակ մեկ ամսից ավարտվեր, Իրանի ակտիվացումը անժամկետ երկարացրեց այդ միջազգի տրամադրման փաստակը։ Թեհրանը ավելի կոշտացնելով հռետորաբանությունն ու գործողությունները անընդհատ շեշտում է. «Թույլ չի տա սահմանների փոփոխություն տարածաշրջանում» և դրա համար պատրաստ է գնալ նույնիսկ ռազմական բախման։ Եթե չգան քաղաքական պայմանավորվածության գոնե բալանսավորված զիջումների,
ես խոսում եմ միգուցե հա Իրանի կողմից ասի որ միջանցքը մեր համար ընդունելի չէ, կամ եթե միջանց տրամադրում եք, մենք էլ այդտեղ պետք է ինչ որ մասնակցություն ունենանք, նկատի ունեմ ռազմական ներկայություն։ Եթե ինչ որ չափով Իրանի շահերը չբավարարեն, ես գրեթե չեմ կասկածի, որ ռազմական բախում լինի այս պարագայում Իրանը Ադրբեջան, ու հետագայում դա կանադառնա բնականաբար Հայաստանը կդառնա պատերազմի թատերավորում։ Հայաստանը ցավոք դարձել է մանրադրամ, որտեղ մեծ պետություններն են որոշում ում ինչ բաժին հասնի, իսկ մեր երկրի շահը նրանց համար չափազանց երկրորդական է, ասում է Ադրբեջանի հարցերով փորձագետը։ Այս փուլում Հայաստանի Հանրապետության կապիտուլացիայի ստորագրած ղեկավարությունը լրելայն համաձայնում է բոլոր տեսակի մեղադրանքների Թուրքիայի կողմից անպատվությանը և ծաղրանքին։ Եվ ինչ վերաբերում է կոնկրետ փաստին, բնականաբար Թուրքիան տեսնելով, որ ես խոսում եմ Ադրբեջանի մասով, տեսնելով, որ իշխանությունը չունի ողնաշար, ամեն ինչին համաձայնվում է իր հարտակին շահ առաջ տանում, որ Հայաստանի կողմից այս լռությունը շատ վտանգավոր է։ Իսկ Ալիևը ավելի շիկացնելով իրավիճակը, օրերս քաղաքական շոյանքներ է տվել իսրայելական հարոպներին, այլևս չթաքցնելով Իսրայելի մասնակցությունը տարածաշրջանային լարվածությանը։ Հաշիառնը, որ ունենք արդեն նախադեպ Թուրքիայի կողմից Սիրիայի և Իրաքի տարածքներ օկուպացնելու, անել այն ժամանակ, երբ այդ պետությունը ստաբիլություն չուներ, գտնում էր քաղաքացական պատերազմի շրջանակում, այսինքն ավելի հեշտ է տարածքները գրավել, այդ ժամանակ օգտվեցին։ Հիմա կփորձեն Իրանի շուրջ ստեղծեն ճգնաժամ, կամ ստիպեն, որպեսզի Իրանը տարածքներ զիջի, կամ հնարավոր իր սուբյեկտայնությունը տարածաշրջանում կորցնի, նոր արդեն այդ պրոցեսներով ամբողջ այս տարածաշրջանը դարձնեն թուրք ադրբեջանական ինչ որ sense միավորում։ 44-օրյա պատերազմում կառավարական դիրք բռնած ուժերը հիմա փորձում են իրավիճակ փոխել կամ կանխել պանթյուրքիստական ծրագրերի իրականացումը կամ նախահարձակ լինել ավելի շահեկան դիրքեր զբաղեցնելու նպատակով։ Այժմ միջազգային լուրեր։ Սիրիայի հոբ համակարգերը հետ են մղել Իսրայելի ռազմաօդային ուժերի հրթիռային հարձակումը Հոմս նահանգի T4 ռազմական օդանավակայանի վրա։ Այդ մասին հայտնում է սանագործակալությունը, վկայակոչելով սիրիական ռազմական իր աղբյուրը։ Աղբյուրի փոխանցմամբ սիրիական հակաօդային պաշտպանության ուժերը կարողացել են խոցել հակառակորդի հրթիռների մեծ մասը, արդյունքում 6 զինվոր է վիրավորվել, նյութական վնասներ նույնպես պատճառվել են։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Անկարայում քաղաքական խորհրդակցություններ են տեղի ունեցել Թուրքիայի և Իրանի արտաքին քաղաքականության գերատեսչությունների միջև։ Կողմերը մտքեր են փոխանակել երկկողմ հարաբերությունների առկա իրավիճակի շուրջ, ինչպես նաև քննարկել են տարածաշրջանային ու միջազգային հրատապ հարցեր։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը կրկնակի ավելացրել է 2022 թվականի ֆինանսական տարում երկիր փախստականների ընդունման քվոտան 62,500 փախստականների փոխարեն հոկտեմբերի 1-ից սկսած 1 տարվա ընթացքում ԱՄՆ-ն ընդունելու է 125,000-ի։ Չեխիայում անցկացվում են խորհրդարանական ընտրություններ։ Խորհրդարանում մեծամասնություն ստանալու համար պայքարում է գործող վարչապետ Անդրեյ Բաբիշի գլխավորած շարժումը, որն ըստ հարցումների հավակնում է առաջին տեղը զբաղեցնել ձայների քանակով, բայց ոչ մեծամասնություն։ Աֆղանստանի Կունդուզ նահանգում Շիա մահմեդականների մզկիթում տեղի ունեցած պայթյունի հետևանքով կան տասնյակ զոհեր։ Պակիստանյան և աֆղանական լրատվամիջոցների տվյալներով զոհերի թիվը կարող է հասնել մինչև 100-ի։ Այժմ ներկայացնում ենք սպորտային լուրեր։ Նորվեգիայի մայրաքաղաքի Օսլոյում ընթացող աշխարհի առաջնությունում հունահռոմեական ոճի ըմբիշ Մալխաս Ամոյանը 72 կիլոգրամ քաշայինների եզրափակիչում մրցակցորդ ելավ Ռուսաստանի ներկայացուցիչ Սերգեյ Կուտուզովի դեմ։ Բարձրահասակ ռուս մարզիկը մանավանդի երկրորդ հատվածում շատ ջանքեր գործադրեց Մալխասին գետնելու համար, սակայն նրա բոլոր փորձերը անցան ապարդյուն։ Ամոյանը կարողացավ պահպանել ձեռք բերած առավելությունը և հասավ բաղձալի նպատակին։ Նա հրճակվեց աշխարհի չեմպիոն։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Ֆուտբոլի Հայաստանի հավաքականը ունենալով բազմաթիվ հնարավորություններ չկարողացավ զարգացնել առաջին կեսում ձեռք բերած առավելությունը և իսլանդացիների հետ խաղում տվեց շատ կարևոր 2 միավորի կորուստ։
Աշխարհի առաջնության որակավորման փուլի հարավ-ամերիկյան գոտու առաջատար Բրազիլիայի ընտրանին անընդմեջ 9-րդ հաղթանակը տոնեց երկրորդ տեղում ընթացող արգենտինացիները Պարագվայում գոլազուրկ ոչ ոքի խաղացին։ Հոկտեմբերի 9-ին Եվրոպական գոտու որակավորման փուլում հերթական հանդիպում կանցկացնի հավաքականների 14 զույգ։ Այժմ եղանակի մասին։ Հոկտեմբերի 10-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 8-ից 10 աստիճանով։ Այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, դուք հետևեք լուրերի թողարկումներին Զանգեզուր TV-ի եթերում, կհանդիպենք։